Շատ ախմախ վախճան ունեցար։ Կարայիր հանգիստ, ջահել երիտասարդ հոգևորական էիր, գնայիր բարեպաշտորեն քո ծառայությունը իրականացնեիր։ Ինչի որոշիր վերջդ տաս, կասել նստես թե գլուխդ գովաս։ Պետրոս, ձեր հիմնարկում տենց չի։ Ասենք հիմա այս հանրային հեռուստաընկերությունը, որը ինչ ուզի կանի, հա, այդ հեռուստաընկերությունը տնօրեն չունի, ղեկավար չունի, բաժնի պետ չկա, վարչության, այսինքն, ով ինչ ուզի, օպերատորը կուզի կնկարի, կուզի չի նկարի, հա, ռեժիսորը կուզի այդ պուլտի մոտ կնստի, կուզի կլի հա, ով ինչ ուզի պիտի անի։ Ամեն տեղ էլ կա կարգապահություն, կա հիերարխիա, կա ավագ, կա կրտսեր, կա մեծ, կա փոքր, ամեն տեղ էլ կա, բայց եկեղեցում է պիտի լինի, ինչի պիտի չլինի։ Չէ, պիտի բանը, 2 տարին հենց ասում է, արդեն վերջ, սրոգոտնեսը անցավ։ Պիտի ինչ ուզեն անեն։